Զբոսաշրջության ոլորտում օրենսդրական փոփոխություններ իրականացնելու հիմնական պատճառը առկա խնդիրները վերացնելն է։ Այս մասին ասուլիսի ժամանակ հայտնել է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարության Զբոսաշրջության Կոմիտեի Քաղաքականության Վարչության պետ Անահիտ Մկրչյանը, ներկայացնելով այդ խնդիրները։ Օրինակ զբոսաշրջիկ եւ զբոսաշրջային գործունեության սուբյեկտ իրավունքների պարտականությունների հստակեցում, ինչպես նաեւ օրենքի շրջանակում կարգավորումների հստակեցումը, զբոսաշրջային բացի այդ նաև զբոսաշրջային գործունեության նկատմամբ վերահսկողական մեխանիզմների հարցն դեռևս չլուծված։ Այսինքն մի շարք խնդիրներ կան, որոնք որ պետքա հստակ լուծում գտնեն։ Մկրչյանի խոսքով օրենքի նախագծի մշակման մասով գործակցել են թե մասնավոր հատվածի եւ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության հետ։ Ոլորտում օրենսդրական փոփոխություններում նախատեսվում է ներառել սպառողներ զբոսաշրջային ծառայություններ մատուցող ընկերություններ կապն ապահովող մեխանիզմ։ Կստեղծվի էլեկտրոնային գրանցամատյան, որտեղ տեղ կգտնի զբոսաշրջային ռեսուրսների մասին տեղեկատվությունը, նաև կներդրվի միջազգային ստանդարտներին համապատասխան որակավորման համակարգ, որը թույլ կտա ոլորտում ներառել բարձր որակավորում ունեցող մասնագետների։ Նոր նախագծով նախատեսվում է, որ զբոսաշրջային օպերատորները, գործակալները, հյուրանոցային ծառայություն մատուցող անձինք, զբոսավարները եւ ուղեկցորդները կծանուցվեն, ծանուցվելու են Էկոնոմիկայի Նախարարության Զբոսաշրջության Կոմիտե, ներկայացնելու են ծանուցման օրենսդրությամբ նախատեսված փաստաթղթերը ու նաև մի շարք այլ փաստաթղթեր, որոնք արդեն ենթաօրենսդրական օրենքի ուժի մեջ մտնելուց հետո ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտի շրջանակում կհաստատվեն։ Զբոսաշրջությամբ զբաղվող կազմակերպությունն Էկոնոմիկայի Նախարարությունը ծանուցելու է իր գործնեության մասին, որն ըստ Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխա Կապրեսյանի նման է ավելի շատ լիցենզավորման գործընթացին։ Այս կերպ հնարավոր կդառնա հարկային դաշտ բերել զբոսաշրջությամբ զբաղվող բոլոր ընկերություններին, դրանց աշխատանքը դարձնելով առավել թափանցիկ։ Ըստ էության նրանք պետք է համապատասխանեն օրենսդրությամբ սահմանված որոշակի չափանիշների եւ հաշվառվեն ստանալ այդ գործնեությամբ զբաղվելու իրավունքը, որից հետո իրենց գործնեությունը իրականացնեն օրենսդրությամբ սահմանված պահանջներին համապատասխան։ Սա այո նաեւ բերելու է նրան, որ բոլոր գործնեություն իրականացնողները հրավիրվելու են բաց դաշտ աշխատելու, թափանցիկ աշխատելու, այդ թվում նաև լինելու թափանցիկ հարկային դաշտում աշխատելու։ Եթե տվյալ կազմակերպությունը չի ծանուցում նախարարությանը, այն համարվում է անօրինական գործնեություն ծավալող ընկերություն։ Այս դեպքում ձեռնարկատերը կարող է ենթարկվել օրենքով սահմանված պատասխանատվության։ Ներդրվող գրանցամատյանը քաղաքացիներին նախ հնարավորություն կտա հասկանալու տվյալ զբոսաշրջային կազմակերպությունը, որի ծառայություններից պետք է օգտվի, օրինական է գործում թե ոչ։ Բացի այդ, այս կերպ հնարավոր կլինի խուսափել խաբեություններից։ Զբոսաշրջության ոլորտում օրենսդրական նոր բարեփոխումների մեջ Ապրեսյանն առանձնացնում է նաև վարչական ռեգիստրի ստեղծումը։ Սա շատ լավ տեղեկատվական բազա է և պետական հատվածի համար, և մասնավորի համար։ Պետական մարմինն ունենալով անհրաժեշտ տեղեկատվություն, արդեն ավելի հստակ պատշաճ տեղեկատվություն, ավելի արդյունավետ է մշակելու քաղաքականությունը եւ իրականացնելու, մասնավոր հատվածը նույնպես ունենալով այդ տեղեկատվական բազան, իր գործունեությունը, իր տնտեսական, այսինքն բիզնես քաղաքականությունը ավելի արդյունավետ է մշակելու եւ իրականացնելու։ Բանախոսներն անդրադարձան նաեւ զբոսավարների հետ կապված խնդրին։ Հաճախ ոլորտում հայտնվում են մարդիկ, որոնք բավարար գիտելիքներ եւ որակավորում չունեն մեր երկիրը հավուր պատշաճի ներկայացնելու համար։ Մեր իմիջը նույնպես վտանգված է։ Այո, ինչպես դուք նշեցիք, ով պատահի, ինչպես պատահի, չպետք է մեր երկիրը ներկայացնի։ Երկիրը պետք է ներկայացնեն պրոֆեսիոնալները, հայրենասերները, գիտակները, որպեսզի չունենանք մշակութային անվտանգության խնդիր, տեղեկատվական անվտանգության խնդիր, եւ ով պատահի, ինչպես ցանկանա, ինչպես իրեն է ձեռնտու, նույնպես չներկայացնի մեր երկիրը։ Զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչների խոսքով այս փոփոխությունները բոլոր խնդիրներն ամբողջությամբ չեն կարող լուծել, սակայն կնպաստեն Հայաստանում զբոսաշրջության զարգացմանը։ Ալբերտ Սաֆարյան, Free News, Ազատ Լուրեշ։